Յուսի Սարավչյան հրապարակի միջանցքի ներդրումային ծրագիրը խոշոր ենթակառուցվածքային ծրագիր է, որի նպատակն է միջազգային բարձր չափանիշներին բավարարող մայրուղային ճանապարհներով Հայաստանի հարավը կապել Հյուսիսի հետ և ապահովել ելք դեպի միջազգային շուկաներ։ Հայաստանի հյուսիսը հարավին կապող Բավարարից Մեղրի ճանապարհի ներկայիս երկարությունը կազմում է 556 կիլոմետր և անցնում է Հայաստանի ողջ տարածքով՝ Մեղրից մինչև Բավարար հիմնական խոշոր քաղաքներով՝ Գյումրի, Թալին, Աշտարակ, Երևան, Արարատ, Գորիս, Կապան, Ագարակ, այն բաժանված է առանձին հատվածների, որոնցից յուրաքանչյուրն իրականացնելու են միջազգային շինարարական կազմակերպությունները, ապահովելով զարգացած երկրների շինարարական փորձի մշակույթի ներդրումը Հայաստանում։ Ներկայումս իրականացվում են 3 տրանշների կառուցում՝ Երևան-Աշտարակ, Երևան-Արարատ, Աշտարակ-Թալին և Թալին-Գյումրի։ Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի վերակառուցումը և զարգացումը հնարավորություն կտա դյուրինացնել և աշխուժացնել ինչպես արտաքին, այնպես էլ ներքին փոխադրումներն ու առևտուրը, հեշտացնել հաղորդակցությունը հարևան երկրների հետ, ընդլայնել և հեշտացնել Կենտրոնական Ասիա, Եվրոպա ձգվող հաղորդակցության ուղիներով դեպի արտաքին շուկաներ ելքի հնարավորությունները, խթանել տնտեսության հիմնական ոլորտների զարգացումը և արտահանման ընդլայնումը, ակտիվացնել բնակչության ներքին շարժը։ Այսպիսով, Հյուսիս հարավ տրանսպորտային միջանցքը Վրաստանի տարածքով ելնելով դեպի Սևծով և այնուհետև դեպի եվրոպական երկրներ կբարելավի Եվրոպա, Կովկաս, Ասիա ճանապարհային հաղորդակցությունը Արևմտյան Ասիայի և Արևելյան Եվրոպայի հատման վայրում։ Ողջ ճանապարհը պետք է լինի առաջին կարգի, ապահովելով մինչև 100 կիլոմետր ժամարագություն։ Ճանապարհի որոշ հատվածներ վերակառուցվելու, իսկ որոշ հատվածներ կառուցվելու են հիմնովին։ Կառուցվում է բետոնե ծածկով ճանապարհ 4 երթևեկման գոտիներով, հողային պաստառի վրա տեղադրվելու են հետևյալ շերտերը. միջին խոշորության ավազ, կոպչային խառնուրդ, խիչ, բետոն։ Երևան Արարատ մայրուղային ճանապարհի 37.6-18 կիլոմետր երկարության հատվածում իրականացվելու է վերակառուցում, որից 20 կիլոմետրն ընդլայնվելու է գոյություն ունեցող 10 մետրանոց բաժանիչ գոտու հաշվին, ճանապարհի արագընթաց երթևեկելի լայնությունը հասցնելով 20.4 մետրի։ Վերակառուցվող հատվածներում գոյություն ունեցող ասֆալտե ծածկի 3 սանտիմետրանոց շերտը հեռացվելու է ռեզման մեքենաներով և տեղադրվելու է 24 սանտիմետր հաստությամբ M410-ի բետոնե շերտ, մայրուղու ամբողջ երկարությամբ կիրականացվի մակերեսային ջրահեռացում կողային առուներով։ Նախատեսվում է գոյություն ունեցող շուրջ 101 խողովակների և կամուրջների վերանորոգում, որոնցից 96-ը ջրահեռացման խողովակներ և հեղեղատար անցումներ են, 2-ը կամուրջ, 3-ը ուղեանցում։ Վերակառուցվելու է 1 անցում նախատեսված 90-ների համար։ Ճանապարհի այս հատվածում իրականացվելու է նաև երթևեկության անվտանգության բարելավում։ Տեղադրվելու են արգելափակոցներ, ճանապարհային նշաններ, շարժման ուղղությունների ցուցանակներ, ուղղորդ սյուներ, ճանապարհային գծանշումներ։ Հիմնական տրանսպորտային հանգույցները ապահովելու են լուսավորությամբ։ Ճանապարհի երկու կողմից տեղական երթևեկության համար նախատեսված են յուրաքանչյուրը 3.6 մետր լայնությամբ եզրային գոտիներ, որոնք հնարավորություն կտան երթևեկել գյուղից գյուղ անհարկից ծանրաբեռնելով հիմնական մայրուղին։ Երևան-Արարատ հատվածի վերակառուցման ֆինանսական պլանը կազմում է 46.3 միլիոն դոլար, շինարարության տևողությունը 18 ամիս։ Վերակառուցվող տրանշ 1-ի երկրորդ հատվածը ձգվում է մինչև Նորագավիթ թաղամաս և շրջանցելու է Երևանը։
Տրանշ 1-ի առաջին հատվածը սկսվում է Պրոշյան գյուղից։ Երևան-Աշտարակ մայրուղային ճանապարհի 11.4 տասնորդական կիլոմետր վերակառուցվող հատվածի ասֆալտ-բետոնե ծածկը ամբողջությամբ ապամոնտաժվում է եւ նորացվում է ծածկի կառուցվածքն ու ճանապարհային պաստառը։ Գույություն ունեցող ասֆալտե ծածկը ապամոնտաժվելու է, ենթահիմքը վերակառուցվելու, տեղադրվելու է բետոնե ծածկ 26 սանտիմետր բարձրությամբ։ Ճանապարհի լայնությունը 20.4 տասնորդական մետր։ Այս հատվածում նախատեսվում է շուրջ 10 կամուրջների վերանորոգում, երթևեկության անվտանգության բարելավում, արգելափակուսների տեղադրում, ճանապարհային նշանների տեղադրում, շարժման ուղությունների ցուցանակների տեղադրում, ուղղորդությունների տեղադրում, ճանապարհային գծանշումների իրականացում։ Այս հատվածում ճանապարհի զգալի մասն անցնում է երկու կողմերից կառուցապատված տարածներով, որտեղից մուտքն ու ելքը իրականացվում են անմիջապես վերակառուցվող ճանապարհից։ Աշխատանքներն իրականացվելու են ճանապարհի արկա պաստառի լայնությամբ, առանց հողերի հավելյալ օտարման և տարաբնակերպման։ Այս հատվածում նախատեսվում է ջրահեռացման 7 խողովակների վերանորոգում և նորերի կառուցում, հեղային և ոռոգման ջրերի համար, ինչպես նաև 5 ուղղանկյուն խողովակների կառուցում, որոնք ծառայելու են նաև որպես անաստանցումներ։ Հատվածում իրականացվելու է արկա արհեստական կառույցների վերակառուցում, մակերեսային ջրահեռացում կողային առուներով, տրանսպորտային հանգույցներում լուսավորության բարելավում։ Տրանշ 1-ի Երևան-Աշտարակ հատվածի ֆինանսական պլանը կազմում է 24.1 տասնորդական միլիոն դոլար, շինարարության տևողությունը 18 ամիս։ Տրանշ 2-ը ներառում է Աշտարակ-Թալին մայրուղային ճանապարհի 41.9 տասնորդական կիլոմետր երկարության հատվածը։ Այստեղ իրականացվելու է վերակառուցում և ներկայումս երկշարք ճանապարհի լայնացում քառաշարք ճանապարհի։ Ճանապարհի 15.32 կիլոմետր առանձին հատվածի համար նախատեսվում է Նորուղեգից Նորուղեգծերով շրջանցիկ ճանապարհահատվածների կառուցում։ 26.58 կիլոմետր հատվածում իրականացվելու են գոյություն ունեցող երկշարք ճանապարհի մինչև քառաշարքի լայնացման աշխատանքներ և զուգահեռ երկրորդ ուղու կառուցում։ Այսպիսով ճանապարհի լայնությունը այս հատվածում հասնելու է 26.4 տասնորդական մետրի։ Տեղական ճանապարհների համայնքների մուտքերը ապահովելու նպատակով կառուցվելու են 15 տեղաձև հատումներ։ Նախատեսվում է 9 նոր տրանսպորտային հանգույցների կառուցում, որոնք ներառում են 3 վերգետնյա կամուրջ, 6 ստորգետնյա ուղեանցում։ Նախատեսվում է 157 նոր ճանապարհային կառույցների շինարարություն, որոնք են գյուղատնտեսական տեխնիկայի և անասունների 11 անցում, 64 տեղում մեծ չափերի ուղանկյուն խողովակների կառուցում, որոնք ծառայելու են նաև որպես անաստանցումներ, 73 տեղում ջրահեռացման խողովակների կառուցում, նախատեսված հեղային և ոռոգման ջրերի համար։ Աշտարակ-Թալին հատվածում առկա է շուրջ 12 հնագիտական վայր, այստեղ նախատեսվում են հնագիտական աշխատանքներ, պեղումներ։ Քանի որ այս հատվածում ճանապարհի զգալի մասն անցնում է երկու կողմերից կառուցապատված տարածներով, նախատեսվում է հողերի օտարում և տարաբնակեցում։ Աշտարակ-Թալին հատվածում ազդեցությանը ենթարկվում 16 համայնքի 484 մասնավոր և համայնքային սեփականություն հանդիսացող 352 հողակտոր, պատրաստվել է հողերի օտարման և տարաբնակեցման ծրագիր, որը գնահատում է ծրագրի ազդեցությունը և մանրամասնում իրականացման պլանը անհրաժեշտ փոխհատուցման վերականգնման միջոցառումների համար։ Տրանշ 2-ի ֆինանսական պլանը կազմում է 179.6 միլիոն դոլար, շինարարության տևողությունը 36 ամիս։ Երրորդ տրանշը ձգվում է Թալինից մինչև Գյումրի։ Այս հատվածի երկարությունը կազմում է 45.72 կիլոմետր։ Տեղական ճանապարհների համայնքների մուտքերը ապահովելու նպատակով տեղում կառուցվելու են 10 տրանսպորտային հանգույցներ փոխհատումներով և կամուրջներով։ Նախատեսված է դաշտերը կապող 6 կամուրջ,
Այս հատվածում նախատեսվում է գյուղտեխնիկայի անցորդների և անասունների 10 ստորգետնյա անցում։ Այս հատվածում նախատեսվում է 132 ջրահեռացման խողովակների և հեղատար անցումների վերանորոգում և նորերի կառուցում։ Այստեղ նախատեսվում է իրականացնել վերակառուցման աշխատանքներ և ներկայիս երկշարք ճանապարհի լայնացում քառաշարք ճանապարհի, ընդհանուր լայնությունը կազմելու է 26.7 մետր։ Երրորդ տրանշի միջազգային մրցույթից հետո շինարարությունը նախատեսվում է սկսել 2013 թվականի մայիսին, շինարարությունը նախատեսվում է ավարտել 2016 թվականի դեկտեմբերին։ Ծրագրի հաջորդ տրանշը ներառում է Գյումրի-Բավրա հատվածը։ Ճանապարհի երկարությունը 60 կիլոմետր է, ընդ որում այն շրջանցելու է Գյումրին։ Բավրան հանդիսանում է ծրագրի հյուսիսային ծայրակետը։ Հարավային հատվածում ճանապարհն անցնելու է Արարատից Եղեգնաձորով մինչև Մեղրի։ Հատվածի մոտավոր երկարությունը 280 կիլոմետր է, որը 50 կիլոմետրով ավելի կարճ է, քան ներկա ճանապարհը։ Հալիձորի հատվածում նախատեսվում է կառուցել 400-ից 500 մետր երկարությամբ կամուրջ։ Մեղրի քաջարան հատվածում նախատեսվում է մոտ 4-ից 5 կիլոմետր երկարությամբ թունելի կառուցում։ Այսպիսով ծրագրի իրականացման արդյունքում ակնկալվում է միջազգային չափանիշներին համապատասխան բարելավված ճանապարհային միջանցք, Երևան-Գյումրի հատվածում Քարուղի առաջին կարգի ճանապարհ, միջանցքի մյուս հատվածներում առաջին կարգի բավարարող ճանապարհներ, հետագայում 4 ուղու օնլայնման հնարավորությամբ, ժամանակակից սահմանային և մաքսային ենթակառուցվածքներ, ճանապարհային միջանցքի արդյունավետ կառավարման համակարգ։ Ծրագրի իրականացումը դիտվում է Հայաստանի Հանրապետության կառավարության Գյումրին տեխնոքաղաքի վերակառուցման, Տաթև զբոսաշրջային կենտրոն, Ջերմուկ քաղաքի զարգացման և Զվարթնոցի ազատ տնտեսական գոտու ծրագրերի համատեքստում։ Հյուսիս-Հարավ ճանապարհային միջանցքի իրականացումը էապես կնպաստի նշված ծրագրերի արդյունավետությանը և նպատակների ձեռքբերմանը։